Մեծ հաշվով ոչ մի գնահատական չունեմ, ուզում են հանրահավաքան են, թողանեն։ Չեմ կարծում, որ կհաջողվի հանրային մոբիլիզացիա ապահովել երկու պատճառով, որովհետև առաջինը չեմ կարծում, որ բոլոր խնդիրներով հանդերձ, այդ թվում կորոնավիրուսի համաճարակի առաջացած հանրության շրջանում մեծ դժգոհություն կա, և երկրորդն էլ չեմ կարծում, որ նույնիսկ եթե այդպիսի դժգոհություն լիներ հիպոթետիկ, ձեր նշած ուժերն էին, որ պիտի որևէ մեկին մոբիլիզացնեին։ Ընդհանուր առմամբ կարծում եմ այդ երեք ուժերը չեն կարող և երբևիցե չեն կարողանալու Հայաստանում որևէ լայն աջակցություն մոբիլիզացնել, և դրա պատճառները իրենք կարող են փնտրել իրենց անցյալում, ներկայում և այլ տեղերում։ Շատ ճիշտ եք ասում, ինչ ունի այդ կուսակցությունը։ Դե նոր ստացված է, եթե դուք նկատի ունեք դաշնակցությանը կարգավաճայաստանի նախտում միցե սխալներ, ապա ինչ կա այդ կուսակցությունը։ Հայերենի կուսակցությունը նոր ստեղծված կուսակցություն է, որը քաղաքացիական պայմանագիրը հարաբերականորեն էր նոր մեկ, և երկրորդը հայերենի կուսակցության ամբողջ պատմությունը խարսված է մի դրվագի վրա, կարած տնորեն, որը հեռացվեց աշխատանքից, և որը հետագայում նեղսրտած ստեղծեց խուսակցություն, և հետագայում սկսեց խոսել այս կամ այն ուժերի հետ համագործակցության մասին։ Այսպեսի պատմություն։ Ես այս առումով կկիսեմ իմ գործընկեր Հրաչյա Հակոբյանի այն պնդումը, որ դե ակնհայտ է, որ կանդիդատը հաստատ Վանեցյանը չէ։ Չեմ մեկնաբանում Գիտալի Բալասանյանի հայտարարությունը։ Կարծում եմ այդ հարցը պիտի տաք ԲՀԿ ղեկավարին։ Դուք ինչ կարծիք ունեք։ Ես կարծիք չունեմ, ես կարծում եմ… Գիտեք, գործակալական ցանցի մասին է դոսիեի հրապարակումը կնդումներ անում, ձեր կարծիքով ես կարծում եմ, ինձ էլ շատ հետաքրքիր, և ես կարծում եմ, որ շատ լավ կլինի, որ դուք բոլորդ այդ հարցը տաք ԲՀԿ ղեկավարին։ Իսկ եթե ձեզ բոլորին չհաջողվի այդ հարցը տալ ԲՀԿ ղեկավարին, ես կարծում եմ նոր քննարկման առիթ կլինի։ Պարոն Ռուբինյան, դուք կարծում եք, որ իշխանության հանդեպ այդուհանդերձ կա դժգոհություն իշխանության գործողությունների կառավարման շուրջ, պարզապես այս ուժերն են խնդիրը, որ հաջողություն չի լինի։ Ոչ, ես բառացիորեն ասացի հետևյալը. Նախ, ես չեմ կարծում, որ կա հանրային մեծ դժգոհություն, և երկրորդը, նույնիսկ եթե այդպիսի դժգոհություն լիներ, այս ուժերը չէ, որ պիտի որևէ դժգոհություն մոբիլիզացնեն։ Այդ խորհրդանական ընտրությունների անցկացումը Հայաստանում բացառում եք, չէ՞, 2020-ին։ Շո, չեմ, լավ է, դուք տեսնում եք անհրաժեշտությունը։ Չէ, դուք անձամբ տեսնում եք։ Դե ես էլ չեմ տեսնում։ Դուք արտահայտությունների անցկացումը բացառում եք։ Ես ընդհանրապես ոչինչ չեմ բացառում, ես չեմ բացառում նաև, որ տարբեր բաներ կպարզվեն, ասենք տարբեր ընդդիմադիր քաղաքական գործիչների վերաբերյալ, տարբեր քրեական գործեր կան, ես չեմ բացառում տարբեր գործընթացներ տեղի կունենան, ամեն ոչինչ չի կարելի, բացառող չեմ սպանում։